Ողջույն, ես Լիլին եմ։ Իսկ ես Գոռը։ Մենք VanHub-ի բանախոսներն ենք։ Իմ համագործակցությունը մեդիագրագիտություն տարածող այս կրթարանի հետ սկսվել է դեռևս 2018 թվականին։ Իսկ ես թիմում նորեկ եմ եւ ինձ ամենաշատը գրավել է թիմի գաղափարները, այնպես որ միացել եմ եւ ուրախ եմ, որ ձեզ պատմելու եմ մեդիագրագիտության եւ մի շարք այլ կարեւոր թեմաների մասին։ VanHub-ը ինովատիվ շարժական կրթարան է, որը հասցրել է անցնել ավելի քան 18000 կիլոմետր։ Որպեսզի պատկերացնենք, թե ինչքան մեծ տարածություն է 18000 կիլոմետրը, պետք է միայն նշել, որ Երևանից դեպի Լոս Անջելես մոտավորապես 11000 կիլոմետր է։ Երևի հարց կառաջանա, ինչու VanHub։ Edu բառը անգլերեն education բառի կրճատ ձևն է։ Վենը այն սիմվոլիկ մեքենան է, որով մենք անցել ենք այդ ամբողջ կիլոմետրերը։ Իսկ hub նշանակում է հանգույց, այսինքն շարժական կրթական հանգույց։ Ծրագիրն իր տեսակի մեջ առաջինն է ամբողջ ԱՊՀ տարածաշրջանում, հասցրել է լինել Ուկրաինայում, Վրաստանում եւ Ռուսաստանում, ինչպես նաեւ մեդիակրթության դասընթացներ են իրականացնել Հայաստանի մի շարք մարզերում, եւ այդ ամբողջ կիլոմետրերը մենք անցել ենք Van տեսակի մեր սիմվոլիկ ավտոմեքենայով։ Դիտելով VanHub-ի վիդեոդասերը դուք հնարավորություն կունենաք մասնակցել մրցույթի։ Իսկ մրցույթի պայմանները հետևյալն են. Նախ պետք է դիտեք բոլոր 10 վիդեոդասերը։ Այնուհետև մենք ձեզ կուղարկենք թեստեր եւ առաջադրանք։ Թեստերը եւ առաջադրանքները ճիշտ կատարած մարդիկ կստանան նվերներ։ Իսկ նվերները հետևյալն են. Action տեսակի տեսախցիկներ, ինչպես նաեւ Երևանում անցկացվելիք երկօրյա սեմինարի անվճար տոմսեր։ Այսօր կխոսենք մեդիայի մասին։ Կներկայացնենք, թե այն որտեղից է եկել, ուր է հասել, թե ուր է գնում։ Ինչպես նաև, ամենակարևորը, կպատմենք մեդիագրագիտության մասին եւ ձեզ կներկայացնենք Erasmus+ ծրագիրը։ Ողջույն եւ բարի գալուստ մեդիայի եւ մեդիագրագիտության կախարդական աշխարհ։ Ես Գոռն եմ, PR եւ մարքեթինգի մասնագետ եւ մասնագիտության բերումով ամեն օր շփվում եմ մեդիայի հետ։ Ողջույն, ես Գոռն եմ։ Ասում են, որ ինֆորմացիան ուժ է։ Այդ դեպքում ինչ է կեղծ ինֆորմացիան։ Բայց արդյոք բրենդը միայն տարբերակիչ նշան է։ Միթե մենք կարող ենք ավելի շատ վճարել կամ օրերով հերթ կանգնել այս կամ այն տարբերակիչ նշանով ապրանք ձեռք բերելու համար։ Սակայն երբ առաջին անգամ լսեցի մեդիա բառը, ես պատկերացրի հեռուստատեսություն։ Հետո պետք է պարզվեր, որ մեդիան շատ ավելին է, քան հեռուստատեսությունը։ Իսկ դու ինչ ես պատկերացրել առաջին անգամ մեդիա բառը լսելուց, Լիլի։ Գոր, եթե անկեղծ ես չեմ հիշում երբեմ առաջին անգամ լսել մեդիա բառը։ Դա երևի նրանից է, որ սովորել եմ ժուրնալիստիկայի ֆակուլտետում, այնուհետև աշխատանքի բերումով օրը 24 ժամ եղել եմ մեդիայի մեջ։ Այնպես որ մեդիան կարծես թե իմ կենսակերպն է դարձել։ Կարող եմ խոսել արդեն։ 1 2 3։ Օ, հրաշալի։ Բարի լույս, ինչպես միշտ ես այսօր էլ համախմբել եմ շաբաթվա տարօրինակ եւ ուշագրավ իրադարձությունները։ Այնպես որ սկսեցինք։ Եվ վերջում փակում ենք անում։ Իսկ այս շաբաթվա լուրերն այսքանն էին, առողջ եղեք, կհանդիպենք։ Եվ նշեմ, որ մեդիան ավելին է, քան հեռուստատեսությունը։ Մեդիան կարճ ասած այն խողովակն է, որը կապում է այն բոլոր ոլորտները, որոնք իրար հետ կարող են կապ չունենալ։ Հիմա եկեք մի պահ կանգ առնենք եւ հասկանանք, թե ինչ է մեդիան ձեզ համար։ Համոզված եմ, դասընթացի ավարտին դուք կզարմանաք, թե ինչքան մեծ եւ բազմազան է մեդիայի աշխարհը։ Մտածեցիք, թե ինչ է մեդիան։ Դե ինչ, եկեք շարունակենք։ Մեդիա տերմինը իր ժամանակակից ձևով առաջին անգամ օգտագործել է կանադացի կապի տեսաբան Մարշալ Մքաունը։ Ըստ Վիկիպեդիայի մեդիայի սահմանումը կլինի այսպիսին. Մեդիան այն բոլոր գործիքների համախումբն է, որով տեղի է ունենում ինֆորմացիայի պահպանումը եւ փոխանցումը։ Այսինքն, տեսականորեն ստացվում է այնպես, որ մեր դպրոցական դասագիրքը, հեռուստատեսությունը, ռադիոն, կինոն, ամսագրերը, թերթերը, անգամ թատրոնը մեդիայի մաս են կազմում։ Գիտեմ, հիմա մտածում եք, որ շատ տարօրինակ բաներ եմ ասում, բայց իրականում ինֆորմացիա կարելի է ստանալ ամեն ինչից։ Հեռուստացույց նայելուց, դասագիր կարդալուց, թերթերում ինչ-որ նորություններ կարդալուց, անգամ մարդկանց հետ շփվելուց եւ մարդկանց շարժումներին հետևելուց։ Մի խոսքով, ստացվում է այնպես, որ մեր շրջապատող յուրաքանչյուր իր կարող է մեզ ինչ-որ ինֆորմացիա փոխանցել, որը մեր համար շատ կարևոր է։
Անկամ փողոցի լուսագիրը, այո, ճիշտ լսեցիք, փողոցի լուսագիրը իրենից ներկայացնում է մեդիա, քանի որ նա նույնպես ինֆորմացիա է փոխանցում։ Եվ քանի որ մեդիայի սահմանման մեջ ասվում է, որ այն գործիքների համախումբն է, որոնք պահպանում եւ տարածում են ինֆորմացիա, ապա լուսագիրն էլ իր տեսակի մեջ ինչ որ ինֆորմացիա է փոխանցում եւ փրկում է կյանքեր։ Լուսագրի միջոցով մենք իմանում ենք, թե ինչպես անցնենք փողոցը, երբ կարելի է անցնել, մեքենաները երբ են գնում։ Մի խոսքով, լուսագիրների մասով այսքան։ Իսկ հիմա խոսենք մեդիայի պատմությունից եւ առհասարակ զարգացումից։ Երբ որ մարդկությունը նոր էր զարգանում, նոր էր ինչ-որ գործողություններ անում այդ երկիր մոլորակի վրա, այդ ժամանակ մարդիկ իրար հետ շփվում են ժեստերով։ Եվ ժեստերը այդ ժամանակ դարձան հենց ինֆորմացիա փոխանցելու միջոցը։ Սակայն երբ ավելի շատ զարգացավ իրենց ինֆորմացիան, իրենց գործողություններն ավելի շատացան, այդ ժամանակ ժեստերը սկսեցին չհերիքել եւ այդպես առաջացավ կապակցված խոսքը։ Նրանք սկսեցին նախադասություններ կազմել, բառեր եւ այլն։ Հետո ինֆորմացիան ավելի շատացավ եւ մարդիկ սկսեցին մոլորվել այդ ինֆորմացիայի մեջ, քանի որ երբ որ ինչ-որ մեկին ինչ-որ մի բան էր պետք փոխանցել, ասում էին, հետո կիսատ էր փոխանցվում այդ ինֆորմացիան եւ ստացվում էր մեր բոլորի հայտնի փչացած հեռախոսի էֆեկտը։ Ու այս խնդրից խուսափելու համար ստեղծվեց գրավոր խոսքը։ Գրավոր խոսքը հնարավորություն տվեց ինֆորմացիան ավելի երկար պահպանել, փոխանցել իրար անվտանգ եւ իրար հասկանալ ավելի լավ։ Գրավոր խոսքի օրինակներ են հին ժամանակների, օրինակ մագաղաթները, սեպագիր արձանագրությունները կամ վիմագիր արձանագրությունները։ Այս ամենը գրավոր խոսք է։ Իհարկե, գրավոր խոսքը շատ հարցեր լուծեց, բայց ինֆորմացիան ժամանակի ընթացքում գնալով ավելի շատացավ եւ այստեղ խնդիր առաջացավ իրար փոխանցելու արագությունը կարգավորել։ Դե առաջ փոխանցում էին աղավնիներով, ինչ-որ կենդանիներով, սուրհանդակներով եւ ինֆորմացիան ավելի արագ փոխանցելու, ամիսներ չտանջվելու փոխարեն մարդիկ որոշեցին ինչ-որ հետաքրքիր գյուտեր անել եւ այդպես ստեղծվեց հեռախոսները, հեռուստատեսությունը եւ ի վերջո համացանցը։ Կզարմանաք, բայց համացանցը ընդամենը 52 տարեկան է։ Այն ստեղծվել է 1969 թվականի հոկտեմբերի 29-ին, երբ Լոս Անջելեսի եւ Սթենֆորդի համալսարաններում տեղադրված համակարգիչների միջև առաջին անգամ տեղափոխվեց լոգին արտահայտությունը։ Հետաքրքիրն այն է, որ խափանման պատճառով առաջին փորձից տեղափոխվել է միայն լոգ արտահայտությունը։ Այնուհետև որոշակի աշխատանքներից հետո երեկոյան ժամը 10:30-ի սահմաններում ամբողջ արտահայտությունը տեղափոխվել է մյուս համակարգչի մեջ եւ այդ պահին ծնվել է համացանցը։ Համացանցը այն գյուտերից էր, որը պետք է փոխեր մարդկության գործունեության եւ պատմության ողջ ընթացքը։ Սակայն սկզբնական շրջանում այն բնականաբար ավելի դանդաղ էր զարգանում եւ մինչեւ 1990-ական թվականները մեծ փոփոխությունների չէր ենթարկվել։ Եկեք հիմա մի քանի փաստով նկարագրենք, թե ինչ փոփոխություններ տեղի ունեցան համացանցի հետ եւ ինչպես այն սկսեց փոխել ողջ աշխարհը։ Կարծում եմ այս ժամանակ ոչ ոք չէր կարող պատկերացնել, որ համացանցը փոխելու է ողջ մարդկության պատմությունը։ Սակայն դրա համար համացանցը պետք է զարգանար եւ մինչեւ 1990-ական թվականները այն զարգանում էր շատ փոքր քայլերով։ Ամեն ինչ փոխվեց 1990 թվականին, երբ ստեղծվեց World Wide Web-ը կամ բոլորիս քաջ ծանոթ համաշխարհային սարդոստայնը։ World Wide Web-ը կամ 3W-ն հնարավորություն տվեց համացանցին ավելի արագ զարգանալ եւ անասելի արագությամբ մուտք գործել բազմաթիվ ոլորտներ։ 1991 թվականին ստեղծվեց առաջին վեբ կայքը, իսկ 1993 թվականին առաջին բրաուզերը։ Պատմության մեջ առաջին անգամ 1994 թվականին առցանց վաճառք տեղի ունեցավ։ Իդեպ վաճառվեց Sting-ի ձայնասկավառակներից մեկը ընդամենը $12.48։ Այս իրադարձությունից հետո ստեղծվեցին մեծ ծանոթ առցանց խանութները՝ eBay եւ Amazon-ը, որոնք հետագայում դարձան առցանց վաճառքի գիգանտներից մեկը։
1998 թվականին երկու ուսանողների կողմից ստեղծվեց Google-ը, որը հետագայում դարձավ ողջ համացանցի գիգանտներից մեկը։ Իսկ ահա 2007-ին տեղի ունեցավ մեկ այլ իրադարձություն, որը իր կարևորությամբ չէր զիջում նախորդներին։ Սթիվ Ջոբսը հունվարի 9-ին ներկայացրեց առաջին iPhone-ը, որը սկիզբ դրեց մոբայլ վեբին։ What we're going to do is get rid of all these buttons and just make a giant screen. A giant screen. Now, Շատերը հարցնում են, ինչու են այսքան խոսում համացանցից։ Պատասխանը շատ պարզ է։ Համացանցը միանգամից մեդիայի աշխարհում փոխեց խաղի կանոնները։ Նա ռեկորդային արագության հասցրեց ինֆորմացիայի ստեղծումը, պահպանումը եւ տարածումը։ Հիմա ուղղակի վայրկյանների հարց է աշխարհի մի ծայրից մյուս ծայրը ինչ-որ ինֆորմացիա փոխանցելը։ Ավելին ասեմ, ինֆորմացիայից բացի նկարներ, վիդեոներ եւ ամեն ինչ համացանցը ամեն ինչ է դարձել մեդիայի համար։ Հիմա եկեք տեսնենք, թե ինչ տեսակներ ունի մեդիան եւ ինչ է փոխվել մեդիայում համացանցի հայտնվելուց հետո։ Եթե մի կողմ դնենք մեր այն պնդումը, որ մեր շրջապատող յուրաքանչյուր իր մեդիայի մաս է եւ մեդիան դիտարկենք որպես ինֆորմացիայի տարածման մասսայական միջոց, կարող ենք փաստել, որ մեդիայի տեսակները երկուսն են՝ ավանդական եւ ժամանակակից։ Երևի արդեն գուշակեցիք, որ ավանդական մեդիան այն մեդիան է, որը ապրել է մինչև համացանցի ծնվելը։ Որքան էլ զարմանալի է, բայց մինչ համացանցի ծնունդը կամ մասսայական դառնալը մեդիան կազմված էր ընդամենը տպագիր մամուլից, հեռուստատեսությունից եւ ռադիոյից։ Իսկ երբ ստեղծվեց համացանցը, մեդիային արդեն սկսեցին կոչել ժամանակակից։ Հետաքրքիր է, բայց համացանցի ստեղծվելը դուրս չհանեց մեդիայի ավանդական տեսակները, այլ ավելի զարգացրեց այն տալով նոր գործիքակազմ։ Օրինակ, եթե նախկինում մենք պետք է գնայինք օրաթերթ, որպեսզի կարդայինք որևէ նորություն, հիմա մենք դա անում ենք ուղղակի այցելելով տվյալ ընկերության վեբ կայքը եւ այնտեղ ենք կարդում այդ տպագիր ինֆորմացիան։ Կամ եթե նախկինում մենք պետք է հեռուստատեսությամբ եւ ռադիոյով հետևեինք լրահոսին, հիմա մենք կարող ենք դա անել ուղղակի այցելելով YouTube կամ հետևելով որևէ առցանց ռադիոկայանի։ Բացի այն, որ համացանցը նոր կյանք տվեց մեդիայի ավանդական տեսակներին, համացանցի զարգացմանը զուգահեռ ծնվեցին նաև նոր մեդիայի տեսակներ, որոնցից են օրինակ մեզ քաշ ծանոթ բլոգինգը եւ վլոգինգը։ Բլոգինգն ու վլոգինգը շատ արագ մուտք գործեցին մեր կյանք, հնարավորություն տալով բազմաթիվ մարդկանց ինքնաարտահայտվելու եւ ինչու՞ չէ նաեւ ձեռք բերելու նոր մասնագիտություն։ Այս մասին շատ ավելի մանրամասն կխոսեն Էդ ու VanHub-ի մյուս բանախոսները՝ Վեգան եւ Ժորը։ Այսօր բավականին շատ խոսեցինք մեդիայից եւ հասկացանք, որ ամենուր է եւ մեդիայի զարգացմանը զուգահեռ հարց առաջացավ, ինչպես պետք է օգտվել մեդիայից, որպեսզի չվնասենք մեզ եւ մեր շրջապատին։ Եվ հենց այդ առիթով ստեղծվեց մեդիագրագիտությունը։ Այն օգնում է մարդկանց եւ սովորեցնում է մեդիայից օգտվելու կանոնները։ Մեդիագրագիտությունը հմտությունների ամբողջականություն է, որը նախ եւ առաջ մարդկանց սովորեցնում է, որ ամեն մի ինֆորմացիա, որ ստանում են, դա հալածյուղի պես չպետք է ընդունել։ Ինֆորմացիային պետք է քննադատաբար մոտենալ, պետք է վերլուծել եւ ստուգել։ Օրինակ, եթե դուք ուզում եք վարել ավտոմեքենա, ձեր ցանկությունն է, երազանքն է։ Իհարկե դուք չեք նստի ղեկին, եթե չգիտեք կանոնները, եթե չգիտեք պարզ բան, արգելակելու տեղը։ Հենց այդպես է, ինֆորմացիան պետք է սովորենք, պետք է մեդիագրագիտությամբ հասկանանք ինչպես ընդունենք ինֆորմացիան եւ ինչպես դա տարածենք, որպեսզի չվնասենք մեր շրջապատին։ Մեդիագրագիտությունն առհասարակ լայն հասկացողություն է։ Այն ձեզ կսովորեցնի ինչպես կարելի է կեղծ լուրը տարբերել իրական լուրից, ինչպես կարելի է մանիպուլյացիաներին չտրվել եւ ուղղակի մեդիա առումով առողջ լինել, ինֆորմացիոն առումով հասկանալ, թե որն է ճիշտ, որը սխալ եւ առհասարակ շրջապատին նույնպես սովորեցնել մեդիայի աշխարհում ինչպես կարելի է դիմակայել ինֆորմացիոն զեղծարարություններին։ Եվ այս ամենի եւ մեդիայի մասին շատ ու շատ այլ հետաքրքիր փաստերի մասին մենք կխոսենք մեր մյուս հոլովակներում, այնպես որ կարող եք դիտել, հետևել եւ շատ ու շատ բաներ սովորել մեզնից։
Hi everybody, my name is Teresa Pedrido. I'm 22 years old. I come from Spain, from a region in the northwest, very close to Portugal. And I'm currently studying a bachelor degree in medicine. And I basically came to Armenia to do my exchange here. It's an Erasmus project. And I'm studying at the Yerevan State Medical University. One of the main objectives of the mobility programs in general is to learn a little bit how is studying about your field in another country. Not only how they are teaching it, but also the methods that they are using, how are the communication with the teachers, with the students as well. So that's quite important, but I think another very important objectives of these programs, like Erasmus or other ones, are also that you can learn a language, you can have a fluent speaking of the language, because usually we are learning languages on the school and we learn how to write and how to listen, but not how to have a fluent conversation, so that's a really good point. And apart from that, and I think for me was one of the most important things about the Erasmus exchange it's that you grow up a lot as a person, as you're meeting a lot of people from different nationalities. Also, you're learning a lot about the culture of the country that you're staying in and everything. You start to have a lot of ideas of different topics and everything, so you can start changing your ideas as well, or supporting other things that you were not supporting before. So that's a really good thing about these programs. And of course, you grow up a lot and you learn how to be independent, because you have to be the one who is gonna be taking care of you. So you have to learn how to act in daily life, how to, if you want to make some trips, organize your trips. If you want to meet someone or do some certain activities, you have to search for it. So all of these things are, for me, I think the best things about doing an Erasmus program. I really would like to encourage every student that is interested or even not interested, thinking or not thinking about doing an exchange, to do this kind of mobility programs. Not only students, also people they are studying another things, or they are working, or they are doing volunteering. I think it's a very nice experience, probably one of the most amazing experiences that you will have along your life. Not only because of this learning about your field and the culture of another country, also because it will make you grow up a lot as a person. And everything related to your fears, because probably you were quite scared about going out, going abroad, leave your country, leave your family. Maybe you're thinking about, am I going to be able to talk about in another language or not? Am I going to be able to make friends or not? I think all of those were fears that all the people who were doing exchanges had. And from my position that I'm now in the process of doing an exchange, I really encourage you to do it. And I actually want to talk a little bit about my experience, because I'm here in Armenia, but I'm the first person on my faculty coming here. So it was a huge process for me, because I had no information before. I had to do the learning agreement on myself, because there were no experiences before, and I knew nothing about Armenia. So I just wanted to try the experience, and even if I didn't know anything about the country or about how was going to be my experience here, I just decided to come. So if I could make it, and I can make it now, I think you will be able to make it, and it will be very good for you.
Իսկ հիմա ներկայացնենք հետաքրքիր փաստեր մեդիագրագիտության մասին։ Հետաքրքիր փաստ ուսուցիչների եւ աշակերտների համար։ Հետազոտությունները ցույց են տվել, երբ ուսուցիչները դասապրոցեսը կազմակերպելիս օգտվում են նոր մեդիայի որևէ օրինակներից, դասընթացը ավելի հետաքրքիր է դառնում եւ աշակերտները ավելի մեծ գիտելիքներ են ստանում այդ process-ից։ Մեկ այլ հետազոտություն էլ ցույց է տվել, որ այն երիտասարդները, որոնք հետաքրքրված են մեդիագրագիտությամբ, նրանք հեշտ չեն տրվում մեդիա մանիպուլյացիաներից եւ ավելի զգուշավոր են ալկոհոլի ու թմրամիջոցների հանդեպ։